Չաչի գալիս հետները։ Անա Արտուրիկը։ Արտուրը Ռենյաներն է պահում, Արտուրը որտեղ է պահում։ Էյանները հեսա կճարին իրան։ Եթե ուզում ես ոչխարին Արի էդի նկարի։ Այս իրանք Հայաստանի մասին կինո են նկարում, աշխարհին ցույց տան։ Ավելի լավ։ Աշխարհին ցույց տան։ Լսի, դեղցի ծառերի տակը, ոչխարները որ ուտեն, էդի սիրուն տեղ չի։ Չես անելու իմա, պետք է էլ նկարելու ան։ Անելու եմ, բաստանելու եմ անդե։ Էսյան բեր էլի։ Էսյան որ դե բեր։ Արա բեր պայստեդև սիրուն տեղա։ Բեր պետք է էլ բարեկամ է նկարում, он даже мне не узнал ара։ Ha, orta 95 darıyla. 95. Pasniçoz թվականից in թվականից թուրքերը պատրաստեցին հայոց որ սպանեն, ջարդեն հանեն ազատագրեն Հայաստան, Արմենիան Հայաստանը հայերից ամբողջ որպեսեն թուրքերը պատկանել իդիադի կուսակցություն կար նրանք կազմակերպեցին Սուլտան Համեդի ժամանակ Թակավոր Սուլտան Համեդն է Սուլտան Համեդի ժամանակն էր կազմակերպեցին հայերի սպանում ջարդին, հանին Սեղանին վերջապես մերցնել, որը մինակ թող Արմենիան Հայաստանից դուրս եկել
начинающего на рецепторы до мозга, который это анализирует, минимальный. То есть запах входит прямо в мозг. Что мы знаем в связи с запахами? Мы знаем... Кастро, Арвеса, Грелапана, Жоржа Мадон. Ай, Есем Грел. Ай, Грел. Ай, Най. Ай, Есем Грел. Экспектерин Грел, Грел, Най. Это нет, если ученый, fue Segunda Guerra Mundial, Guerra Patria. Y llegó hasta Berlín, hasta el fin de la guerra. अच्छा, सब बेलरी हमारे सब ताके पैर सब नेमेस्टेरिस पानोरे नेमेस्टेरि पातिरालबum Germancileris patiralbum ha. Aytet arda meskan şaşam medarı kırvega. Aynısı bir davranışı. Kesbet kanı. Nasıl yeter? Nasıl? Ինչ է ցես պետք ասեք անեմ։ Պատերազմ իմաստակիցեմ այ ռումբո պայթերը ռումբո։ Ես ճիշտ է ռուսական դրոցները վերջացել, ինստիտուտը վերջացել բան, բայց հայ ինձ համար մնում է որպես հայ։ Նայեք, աշխարհում կա ընդհանրապես 10 միլիոն հայ, որից 3 միլիոն Հայաստանում։ Տվել է աշխարհի չեմպիոն են հայերը։ Շախմատի գծով աշխարհի չեմպիոնա։ Դաշնակ ու դա գլուխ աշխատում է։ Մենք հայերս, ամենահին ազգերից մեկն է, Այվազովսկին, լսել եք Այվազովսկին, նկարիչ Այվազովսկին նկարագրում է Նոյի իշխները Արարատից, ջրի մեջ կորացել մնացել մենակ Արարատը, Արարատը երկրագնդի մարդկության կենդանական աշխարհի իսկական տիպարն է, պահպանը, և այդպես պահպանել եք մինչև այսօր։ Հայերը աշխարհի տվել են մեծ մարշալներ, Բարամյանը, Իսակովը, Բաբաջանյանը, Խաֆերյանցը, համաշխարհի մասշտաբի։ Այդ թվում Ամերիկայի կոսմոնավտիկայի մարտավարչության գլխավոր մասնագետը, գլխավոր կոնստրուկտորը եղել է հայ։ Ես ցավում եմ, որտեղ Բրազիլիայի միայնակ եք։ Անց մի երկու տարի առաջ Բրազիլիայի ցույց տվեցի սերիալ, այնտեղ մի հայ արտիստկա կար, արտիստկա հայ։ Շատ մերսի։ Դες երեքին մեր ժամը երեքին Գաբրիելն է գալիս արդեն, ժամը 5-ին արարողությունն է եկեղեցում։ Հա։ Եղավ, շատ մերսի։ They were up all night cleaning and cooking and baking and this and that, and now they didn't have time to prepare themselves. So I had to call Gabriel and tell him to be late, 30 minutes late. So anyway, it's okay. The church is the important part. As long as we're there, as long as he's there, the rest is okay. Co była moment? Moment, czemu? Negro, baila negro. Oye, me gustaría conocer a mi mamá. Negro, baila. Baile, todo. Bueno, bienvenido a todos primero, buenos días, este es un día muy especial para todos ustedes, en este día, especialmente para mi familia y la familia de Nairi, es uno de los días más alegres de nuestra vida. Հատկապես Գաբրիելի ընտանիքի անդամները ավելի լայն առումով ոչ համիջական ընտանիքի, բայց ինչու՞ չէ նաև Նաիրի երկար ճամփային կտրել, այսօր էստեղ ներկային եղել այս առիթով։ Y agradecemos más que todo el esfuerzo que han hecho de la familia mía y mis amigos que vinieron de muy lejos. En un ratito, después de esta ceremonia, nos vamos todos a la iglesia
para celebrar la ceremonia principal, que sería el compromiso de Nairi mismo. Ծնվածօրվանից ապրում եմ Հայաստանում եւ աշխատում եմ այստեղ, աշխատում եմ տարբեր ոլորտներում եւ տուրիզմի եւ սպասարկման հեռախոսների։ Երևանը ինքը համարվում է Հայաստանը, ինքը համարվում է թանգարան, բայց երկնքի տակ, այստեղ դուք կարող եք գտնել տեսարժան վայրեր, ինձ Հայաստանը շատ հարմար է նույնիսկ զբոսաշրջիկների համար։ Ունենք հիանալի վայրեր այցելությունների համար, տեսարժան վայրեր շատ ունենք։ Ես ինքս աշխատում եմ տուրիստների հետ եւ գրեթե ամեն շաբաթ կիրակի մենք քաղաքից դուրս ենք գնում եւ Գառնի, Գեղարդ, Չմիածին, Խորվիրապ եւ շատ նմանատիպ տեղեր ունենք։ Շատ լավ է ապրելու համար, ես ինքս ապրում եմ, բայց կցանկանայի ապրել դրսում։ Հիմնական պատճառը ստեղ աշխատանքն է, որ երիտասարդությունը չի կարողանում գտնել, բայց դա կարծում եմ լուծվող խնդիր է։ Cassiana, el film, ¿cómo se va a llamar? Մենք կապույտ բանը վերցրան, կոնյակը բացի։ Հաչ կոնյակը բացի, կոնյակը բացի։ Ձեզեն ուրա սիրեմ, ուրա
Berni verçesi uçma. Tortual. Asafi. Gorz, աշխատանք։ Գորոգելու ջուր չունենք։ Էլ ինչ խոսի։ Ասի կյանքը ոնց է ասված է։ Այս ջուրի պատմության մասին մի փոքր կպատմեք։ Այո, գաղթած ժողովուրդ ենք Արևմտյան Հայաստանի, Սասունից հիմնական։ Ոչ Սասուն, տարոն աշխարհի ժողովուրդ ենք։ Մեր հայրերը, որ եկել են այդտեղ, գնացել գնալու, ետ վերադառնալու պայմանով։ Մեծ մինչև այսօր դեռ սպասում ենք հողերի վերադարձին ետ գնալու։ Տնավորվել ենք, աշխատել ենք, սերունդ ենք տվել, մեծ գյուղ է դարձել։ Բայց նա վերջի 10-20 տարիներին գյուղում ոչ մի առաջընթաց քայլ չկա։ Երիտասարդությունը բոլորը պարապ, գյուղից գնում են, մոտառություն, արտագաղթ։ Շակում լավ լավան, նա երբեք էլ չի ժպտա, ու մեզ պես նա չի տնա։ Նա երբեք չի հասկանա, այն ճամփան նա չի տնա, ու մեզ պես նա չի ժպտա։ Արի այսօր հավաքենք, բոլորին մենք հավաքենք, ու մեզ կեվ կազմակերպենք, You need to pay money. Can Rasta Rastaman, Jallo, Alagi Jallo. My name is Nairi Apahamian. This is my husband Darek. Yep. I'm from Toronto, Canada, and I've been living in Armenia for the past 4 years. Both of my parents are Armenian. They were born in Lebanon and moved to Canada in the 1960s and 70s. And yeah, I would say that being Armenian was an important part of my identity growing up as well. I didn't get what I was looking for in the Toronto Armenian community. It seemed more about, socializing and food and music and so on, but not about, it didn't connect me to this place that is Armenia and this country. When we first decided to volunteer, they were very happy. They were so proud that we're coming here and doing something good for our homeland. They were just very happy. And then when I called them and said, actually, I want to live here, their reaction, my father's first reaction was, why are you saying that? You've done your duty already. You've done your duty to your homeland. Now it's time to come home. And it was interesting to me because for me, it wasn't a duty coming to Armenia. Like, it wasn't like my responsibility. It's just my interest. It's difficult. I don't think
any parent is very happy when their kids move away. It seemed like when it came time to actually do what they'd been preaching for years, it seems like people were gun shy. And my family, I don't know if I want to talk about that. I don't think it's a good way of saying it. I think it's a... Así pasan los días y yo desesperado y tú contestando quizás está perdiendo el tiempo es cuando ver lo que tú me quieras hasta cuándo así pasan los días y yo desesperado y tú contestando quizás Bravo. Ki Mostra Yerevan? Mi burjor ten kim bana ki Mostra Yerevan? Quizás of kide gise. Mega çekider. Of gitsere vortum gitmez gise. Quizás. Amado mio. Love me forever. And let forever begin tonight. Amado mio. When we're together, I'm in a dream world of sweet delight. Մեր օգնությունը գրծածուց չափ չի դանք Հայաստանին, որպեսզի Հայաստանն ալփոխվի եւ ըլլա ուրիշ լավ երկիրներու մագարտակին։ Հետո Հայաստան լավ բանը ամեն մարդ բոլորն ալ հայերեն գուխոսի։ Արդուն գարտենաս մինակ հայերեն գլսես, իրգունը գբարգիս մինակ հայերեն գլսես, ադիկա են աղվոր, են լավ բանն է, որ հայմը, հայկական սկացումներով կրնա դեսնել իր կյանքի մեջ։ Ermenia'yım, hayır haftanın koordinatı var, lavel avrum. Siz? Hoş ne ki banki alsın. Hoş kaldı. 1 milyonu vaçarından, yine 3 milyon veres pober. Hoş kaldı. Yergüle prosto. Abrelu tekçi basmer hayrenikla çenk uzun. Hamer nersirde çit anım gına. Sovat ենք մնում, բայց ամեն ինչը նեղություն քաշում ենք այս ղեկավարության
Մեզ համար կոմունիզմը հետ ավելի լավ է կոմունիզմը չրներ, սոցիալիզմը է։ Սոցիալիզմը մեզի բան է, կոմունիզմը ինչ է, սրտիչ բան է։ Սրտիչ կազմակերպություն է, որ ժողովրդին հակառակ է, արդյունք չէր պաշտում։ Դրա համար է խորհրդակել։ Եթե արդյունք պաշտել կոմունիզմը, արդյոք չէր նրանց հեղափոխի։ Ֆորմանակում են մի մեծ գյուղի մոտ Այդ գյուղում ուներ սիրուհի, որին նա այցելում էր բազում ժամանակ Այն մի մենակյաց Ֆորմանակում էր մի մեծ գյուղի մոտ Այդ գյուղում ուներ սիրուհի, որին նա այցելում էր բազում ժամանակ Այն մի մենակյաց, որ մնակում էր մի մեծ գյուղի մոտ Այն գյուղում ուներ սիրուհի, որին նա այցելում էր բազում ժամանակ Այն մի մենակյաց, որ մնակում էր մի մեծ գյուղի մոտ Այն գյուղում ուներ սիրուհի, որին նա այցելում էր բազում ժամանակ
Տեսա, Գաբրիել, կխոստանաս մինչև մա, Տեր և պաշտպան լինել այս օրիորդին, Նայրին, որ քո կինը պիտի դառնա և հավատարմությամբ սիրել իրեն։ Բարձր, ասա թող բոլորը։ Այո, sí, que todo escuchen, sí։ Ապրես։ Եվ դու հարս Նայրի, կխոստանաս մինչև մահ Տեր և հնազանդ լինել այս պարոնին, Գաբրիելին, որ քո ամուսինը պիտի դառնա և հավատարմությամբ սիրել իրեն։ Այո։ Ուրիշ լեզվով չկա։ Այո, yes, sí։ Կսյակուսյա սուտ եկեղեցու եկեղեցու համար կծառայեմ։ Եկեղեցու ամեն մի շինություն, ամեն մի քարերի, պատերի, ամեն մի մատուցան, ծառի բանի համար ամեն ինչ ենք տանում։ Երկար ժամանակ եկեղեցին ծառայեմ։ Դեռ աստվածային է, որ ամեն մարդ կախ չունի եկեղեցու համար ծառայի կամ եկեղեցու համար հոգսերը տանում։ Ես շատ ուրախ եմ, որ արդեն 31 տարի է արդեն եկեղեցու համար ուղղված հոգսեր կանեմ։ Այս դարձել է խորգիրապի համար իմ սեփական տունը։ Այս քարերը եթե կարողանան խոսել, շատ բաներ կասել, շատ բաներ են տեսել, եւ դժվարություններ եւ ուրախ բար։ Ինչ տեսակի մարդիկ են եկել այստեղ, թագավորներ են եղել, կաթողիկոսներ են եկել գնացել, բայց այսօր մենք այդ տեղում մեկ ենք քայլում, Գրիգորոս Արոջի քայլված տեղով մեկ ենք քայլում, որտեղ Աստված մեզի բախտ տվեց։ Ամեն մարդն էլ կարող է քայլել, բայց իրեն քայլելու տեղերը մենք գիտենք, իրեն զորության տեղերը մենք շատ ենք։ Ուղղակի սիրել եմ դեռ, չէ որ հայ ազգին է միայն վայել, միայն հայ ազգին է, բանակում է, միայն հայ ազգին կթողեն դեպեր ունի, և ես բանակից ունեցել եմ, սիրել եմ և ինչ օրնալ կանում եմ, ամեն մի տեղս ինձ համար մի օր է տեսած, ջերմակեց եղերես, բայց մազերս մնացս է, էդ էլ աստվածային է, տարբերվում են մազերս տեղերիս է, սևի սպիտակ, էդ էլ է աստվածային։ Մի քիչ կպատմեք ձեր երիտասարդությունից, կոմունիզմի ժամանակ ինչպես էր, հիմա ինչ է փոխվել։ Կոմունիզմի ժամանակ լավ էր։ Ժամանակ լավ ենք ապրում, հիմա չացիվ ենք, հիմա արդեն փոխվել է։ Ամեն ինչը փողով է, բժիշկությունը փողով է, ամեն ինչը փողով է։ Փող չունեցար չես կար ապրել, իրանք էլ փող չեն տալի մեզ, չի չեն տալի։ Մեզ զորով ապրում ենք, մեծամարտությունը աղքատություն ասել, բայց իրանք հարուստներ են, բացը շենքեր են սարկում են իրանք ձևն են դնում, մեզի բան չեն տալի։ Դե քեզ հաջողություններ ենք ցանկանում։ Հաջողություն։ Ճանապարհ ունես ու բալանիքա բացվե։ Միա դուր պտի լավ դուր ես բացում, կյանքի փոփոխություն պտի լինի քեզ։ Քեզ մի փոփոխություն պտի լինի։ Ահավորա։ 3 կետի վրա, 3 օրա, 3 շաբաթա, 3 ամիսա քո կյանքում լավ բան արնելու։ Շատ լավ բան, 3 կետից։ Հա, կարող է 3 վայրկյանից լինի, կարող է 3 ժամից լինի։ Կամ 3 րոպե։ Հա,
Շատ լավ բան կլինի քեզ, շատ։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Ադե մի բաժակը մի հավատ։ մի հավատ։ Տղաս շուտ է գնացել, 20 տարի է։ 20 տարի է Ամերիկայում է։ Դեր ունեցել է 3 հատ երեխա։ Մի հատ ստեղ ուներ, 2 հատ երեխաներ ունեցա։ Դեր ապրում են։ Դե մեկ-մեկ օգնում են, դե հիմա ուսանողներ են երեխեքը, մեծացել են, հասնացու ունեն, փեսացու ունեն, այտենց։ Ռիչարդ, շատ սիրեցի քեզ։ Ինչ ասեմ Ազիզ ջան, շատ դժվար ենք ապրել։ Ես փոքր տարիքում փոքր երեխեքը պահել եմ, մեծացել եմ 4 երեխա, 28 տարեկան հասակում 4 հատ երեխա եմ պահել, մեծացրել մենակ։ Ոչ մեկը չի օգնել ինձ։ Ու տենց պահել եմ, մեծացրել եմ, աշխատել եմ, ամուսնացրել եմ, տենց Սիրտս լցնա չեմ կարան խոսալ։ Տենց բան էր, որ պատում ես կյանքդ, ինչ բանով ենք ապրել, որ ամուսինս մահացավ 26 տարեկան, 36 տարեկան էր, ես 28 տարեկան էի։ Ես 28 տարեկան իմ հալա ամուսնացած չեն, բայց ես 4 երեխա ունեի արդեն։ Փախցրինի տարել են ինձ։
most difficult things for me has been assimilating to today's culture, at least assimilating or being able to connect with my peers in Armenia. And it has a lot to do with how we grew up. I mean, it's completely different. When you go from myself, who grew up in San Diego, I grew up with a very, I would say, an easy life. And then my peers here have lives that are completely different. It's the destruction of their country. I mean, the Soviet Union collapsed. Their parents lost their jobs for the most part. You had a earthquake which destroyed the northern part of the country and killed what? No one knows how many lie dead and injured under the rubble that yesterday was a thriving city. 75% of Gananian has been destroyed. All buildings over 4 stories have been reduced to rubble. Today's reports speak of survivors wandering stunned through the streets and gathering around campfires against the biting cold. A massive rescue operation's gathering speed, with army and civilian rescue engineers using heavy lifting gear. Others couldn't wait and tore at the rubble with their bare hands. At a primary school in Gananian, 2 soldiers pulled the bodies of 50 children from the rubble. The nearby town of Spitak's been reduced to ruins. Factories, schools and hospitals have been destroyed. The human tragedies added to the turmoil these towns have already suffered, packed with refugees fleeing ethnic violence in the region. Severed bridges and telephone lines have delayed relief efforts and any overall assessment of how many have died. Then you have a war. I mean, these things add up. And an energy crisis. And an energy crisis, and it's one after another is very traumatic. I mean, it's almost, I mean, you can see why it's difficult and why some people here have not reserved, but there's a wall that's there. Եղած եմ Լիբանան, ապրած եմ մոտ 40 տարի Ամերիկա, որևէ ոչ լիբանանցի սկացած եմ ինքս, այսին թանցելով, ոչ էլ ամերիկացի։ Միակ դերը, որ գսկամ իմ երգիրս է, հագարակ բոլոր անբադեություններուն, ցեվով որով ապրած են սխալ բաներում ուղղություններով ասկյանք ունեցած են Okay, we'll do it there. Երգի ու ետարցի բարով տարնաս բեր մեր հայոց բանթուղների ու ետարցի բարով տարնաս դարձիր այնպես որ ոչ մի դեր ոչ մի բանթուղ Քեզ չսպասի Հարիբ գարու էլ քեզ չասի ու չլացի Բարով դառնաս Բարով դառնաս Բարով Ոչխարները տանում են այն դեր, նայ, այն սարեր, ոչխարները որ տանում են, այն սարեր,
Արի։ Են տները տենում ես։ Են տներ կա անդեր։ Я уже сказал, Иран. Че Иран, Иран. Իրանը չի, Թուրքիան, արա։ Таможня, Иран, Турция. Айния, таможня. Таможня ոնց է անգլերեն։ Արա ինչ таможня, դա Նախճիվանը։ Ասում եմ, ես տեղի ապրող եմ չգիտեմ։ Как таможня, если Նախճիվանը։ У них этот есть там проход. Как это? Она или Мичанская, или вот такой, отсюда. У них есть, да, попадает, который, не покр, который, Ангелмаст. 6 километров. Наверное. В Нахчиване. Отсюда до Нахчивана. Вот таможня. Отсюда до Нахчивана еще 30 километров. Начальник заставы Чао. Cesar, շնորհակալ ենք, հաջողություն, հաջողություն։ Գլխավոր դերում է։ Եկել ենք յարմին շորավ հինգերետ։ Մամաս պատմում էր, որ ասում է այնց աղջիկներ կան շատ սիրուն, ասում է սասունցի աղջիկներ, մուշի աղջիկներ, բոլոր այդ մեր երգիր են ասում է բռնում տանում էին թուրքերը, ասում է իմ կեսուրս ասում էր, բռնում էինք ցեղ քսում էինք աղջիկների սիրուն կանանց երեսներին, շորերը պատրատում էինք, ասում է, որ չտանեին, ինչ որ բռնում էի, իրանց սիրտը ում որ բռնում էր, ասում է, բռնի կերպով, ճճալով, լալով, ռժալով, ասում է, տանում էին, ոմանց էլ, ասում է, հիասթափում են այդ ցեխերից, բերգզված բաներից։ Եվ ասում է, օրերով սոված ծառավ, անդարներով, ձորերով, քարերով, Գոդորվանք ասում է, սպանվան, մեռան, եկել են, հասել են, առածն են հասել, չգիտեմ թե ուր, մոռացել եմ, ասում է բոլոր գրգի երեխաներին առան թապեցին ջուր։ Ջրի մեջ թապեցին, այդ բանն այել են։ Քիչ եք մնացել, այնտեղ համայնքը դեռ փոքր է, չէ՞։ Փոքր է երևի։ Մենք Բրազիլիայի հետ ունենք դիպլոմատիկական հարաբերություն ունել, դեսպաններ ունենք, այստեղ են դերել։ Արգենտինայի հետ, Ուրուգվայի հետ, Ուրուգվայը աշխարհի առաջին պետությունն է, որ ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Ուրուգվայը, Լատին Ամերիկայի
փոքր եկեի 9 միլիոն բրակի չափ, բայց դեռ Ամերիկայի չեմպիոնը, մանի ֆուտբոլի գծով։ Հանր մենք նկար, որ մենք տարեկերը ցույցակ, որ մենք կանք, հայ միշտ եղել է, հայ միշտ լինելու է, հայ միշտ պայքարելու է, հայ միշտ հայ է մնալու։ Անջատ յարչն, մի րոպե, ես իպատ է նկարությունում որ դուք նկար եք, որ հետև իսկական հայ է, սա է եղել, հայ հայ կա, հայ սա իպատն է, հայ սա հայ, իսկական հայ։ Եթե հավաքեի իմ բոլոր արցունքները ու սարքեին միլիչ ուր լողայի աստղերը եթե այնտեղ գայի բոլոր սիրահարները ու նրանց պատմեի սիրո մասին աստղերը նրանք իմանային որ սերը մի գիշեր է երբ կորչում են աստղերը կորչում է նաև սերը Իվան Մելքոմյան։ Լավ, բերեն Սարա Հիլալ և Իվան Մեղրուն։ Vengan y celebren este día con nosotros, porque todos ustedes son parte de este momento. Haceme tío, che culio! Հետև այսօր մենք ամուսնանում ենք և շատ ենք սպասել, որ աշխարհի բոլոր ծայրերից կգան և այս պահը կկիսեն մեզ հետ։ Y por último agradecer primero a la familia. Siempre la familia, de vuelta. Familia, family, en Tani. Y los amigos también son familia por elección. Así que gracias a todos por estar acá. A disfrutar, a seguir disfrutando. No puedo seguir. Thank you, gracias. Спасибо. Спасибо. Obrigado. Obrigada. Siempre fuiste la razón de mi existir, adorarte para mí.